31 կոտորակ 67 ընդրատեղամասում հանձնաժողովի նախագահի խոսքով 1729 ընտրողներից քվեարկել են 64-ը։ Ընտրախախտումներ կամ այլ լարվածություններ չեն եղել։ Ոսոդ ընտանում է նորմալ, առանց հերթերի, առանց կուտակումների, խախտումներ դեռ բացարձակ ոչ մի բան չի գրանցվել, ամեն ինչ գնում է իր բնականոն հունով։ Հետո նաև վստահեցնում են, պահպանում են թե հակահամաճարակային, թե ընտրական կարգի նորմերը։ Դռները մարդապես ներկել են, ձեր կնի կազը, որ հանգած ավելորդ մուտք ու երկեր չկատարվի։ Այսօր մինչ ժամը 11:30-ը մեր տեսախցիկի ֆիքսած ամենատարեց ընտրողն է։ 70-ամյա գյումրեցին կյանքում առաջին ընտրությանը չէ, որ մասնակցում է։ Իր խոսքով անգամ Ստալինին է ընտրել, բայց յուրահատուկ հավատ չունի քաղաքական ուժերի հանդեպ։ Եկել է փորձի, իր խոսքով վերջին անգամ։ Ակադարեն եմ, բայց թե սպասելիքներ շատ չունեմ, լարևներ նույն տիպն են։ Իսկ վերջին անգամն եկել եմ փորձելու։ Ումորներն են տեսնք, իր խոսքի տերև դերն է, չէ՞ մեր։ Ընտրախոսքի տերը չղար ու մեզ չէ, Հայաստանում էլ ոչ մի ազնի մարդ չկա։ Իսկ 31 կոտորակ 72 ընտրատեղամասում պատկերը այլ է, այս ընտրություններում ուրիշ երանգ են տեսնում։ Դրական այն հույսով, որ պետք է անպայման իմ թեկնածուս անցնի։ Ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահի խոսքով այստեղ ևս խախտումներ չեն արձանագրվել։ Այս տեղամասում պետք է ընտրեն 1537-ը ժամը 11:00-ի դրությամբ, մեզ մոտ ընտրել են 46 ընտրող, և ժամը 7-ին, երբ մեր նիստը սկսվել է, մինչև այս պահը ոչ մի խախտում չի արձանագրվել, իր նորմալ բնականոն ընթացքով ընտրությունները գնում են։ Ընտրողների մեծամասնությունը մինչ ժամը 11:30-ի դրությամբ ավագ սերնդի ներկայացուցիչներ են եղել, նշում է հանձնաժողովի նախագահը։ Երիտասարդների կարող եմ ասեմ, որ շատ ավելի քիչ է եղել, բայց դուք ճիշտ եք նկատել, տարեցները մի փոքր ավելի, այսպես երիտե կարելի ասել, պարտաճանաչ են գալիս։ Հրաչ Սահակյան, Խան Հովանեսյան, այսօր։